Շնորհակալություն։ Ես, պարոն Սարգսյան, ուզում եմ ձեզ տալ իմ ավանդական հարցը։ Դուք այստեղ ում եք ներկայացնում։ Պաշտպանության նախարարությանը, որի հետ ես համաձայնեցրել եմ իմ նախագիծը, դետալ առ դետալ։ Եթե այո, ապա չեմ հասկանում այդ դեպքում ինչ հիմնավորմամբ եք դուք ասում, որ կառավարությունը դեմ է։ Եթե պաշտպանության նախարարության ներկայացուցիչը հայտարարել էր, որ սա խիստ անհրաժեշտություն է և բազմաթիվ զինվորականներ սպասում են այս նախագծին։ Սա առաջին։ Երկրորդը, ես ուզում եմ տեղեկացնել, որ եւս մեկ անգամ ասել, որ սա հարկային օրենսգրքի փոփոխություն չէ եւ հարկային վարչարության մասին օրինագիծ չէ։ Եթե հարկային վարչարության մասին ենք խոսում, այսօր այդ հարկերը չեն գանձվում։ Եվ ընտրանքային կարգով 81 հոգու նկատմամբ հարուցված քրեական գործը հարց չի լուծում։ Երկրորդ, զինծառայողներին փոխանցվելիք վարձավճարից արդեն հարկ գանձվում է և այս մասով, այսինքն պայմանագրի մի կողմից արդեն հարկ գանձվում է։ Եվ երրորդ, այստեղ ոչ թե խոսվեց, որ կարող է մեկը գրանցումը փոխել, սա ոչ թե գրանցման մասին է, այլ սեփականություն ունենալ չունենալու մասին է։ Եթե իր ծառայությունից 30 կիլոմետր շառավղով հեռավորության վրա զինվորականը, զինծառայողը չունի իրեն համար, իր անունով, իր ընտանիքի անունով գրանցված սեփականություն, դա իր վրա է տարածվելու։ Եվ այդ տեղեկանքը հիմա էլ է բերվում, ուղղակի հավելյալ պայմանագիրը ես առաջարկում էի չներկայացնել։ Եվ վերջապես վկայականների մասին, երբ որ դուք հայտարարում եք, որ աբսուրդ է, որ վկայականներ ես հայտարարեցի, որ չկան շատ բնակարանների, ես շարունակում եմ պնդել, որ մարզերում այս հարցը խիստ արդիական է, և ես հիմա նախագծի վրա եմ աշխատում և վիճակագրական տվյալները կհանրայնացնեմ, թե քանի քաղաքացի է ապրում 30-40 տարի իր բնակարանում և այդքան ժամանակ չունի տան սեփականություն, ու հիմա նրանք հիմնականում մարզերում են ապրում և այդ մարզերի բնակարանները, երբ որ տանք վարձով, տեխնիկապես անհնար է նրանց հետ կնքել պայմանագիր։ Մնացածը արդեն հասարակությունը կարող է իր դատողությունները անել։ Շնորհակալություն։